Մաների որ փողոքները ներկայացրել են ու կանգնած են ծնողների կողքին ծնողները թեկուզ եթե իրավաբաններ լինեն մեջները այս տարի 5 ամսվա մեջ ոչ մեկի ուղեղը չի աշխատում մի ուղությամ փա աշխատում ինչի համար բայց ձեր դիմումներին տեր կանգնեք պարոն Ղազունյան ձեր բոլոր գրած դիմումներին տեր կանգնեք մենք ձեզանից ենք պահանջում այն հետներ որ իրավաբաններից մենք հնարավոր է հանդիպել այս տարի ես անձամբ մի դեպքում եմ եկել Չգիտեմ, մի հատ հարց, ժողովուրդ, քանի որ հիմա մեզ լսում ամբողջ Հայաստանը, մեր հերոսի հորը խնդրենք մի փոքր մեզ հնարավորություն, համաձայնեք, որ 10 հոգով բարձրանան վերև փակ դռների հետևում ինչ-որ հարց ու պատասխան տանք, որպես առաջարկություն դատախազությունում կա կոլեգիալ դահլիճ. Որը տեղավորվում է 152-250-ը։ Եթե դատախազը անկեղծ է իր ըստեղության և բովանդակային քննարկում անցկացնելու ցանկության մեջ, ապա կարող է դատախազության դահլիճը բացել, այս մարդիկ փողոցում չկանգնեն, հարմար միջավայրում, բոլորը բարձրանան դահլիճ, ձեր ներկայությամբ, տեսակ գծիքների ներկայությամբ, տեղի ունենա ըստեղության և առարկայական քննարկում, որևէ խնդիր այստեղ չկա։ Բայց ես ասում եմ, չկան ընտրյալներ, այս մարդիկ բոլորը հավասար են, բոլորը հավասար են, չկա հնարավորություն ընտրելու հավասարների մեջից ինչ-որ մեկին, ով ավելին կլինի, բոլորը հավասար են, եթե ծնողները կորոշեն, ես ենթարկվում եմ իրենց որոշման։ Ծնողներ պատրաստ ենք, բարձրանանք այդ դահլիճում, նստենք, բայց լսենք լուր, վերջում եթե կունենք ասելու, կասենք ինչ կա։ Հիմա դատախազի խնդրում եմ փոխանցեք ինչ-որ մեկը, ես չեմ կարող ակարդին դատախազ։ Չէ, դատախազը աշխատողի մերել են, մենակ ոչ։ Չէ, պեջի, իրան մեկ գործը գիտեն, շատ ավելի շատ, դա չարժի։